Համոր ուզում ես նետվես ջուրը աղջկատ մասին ով պտի մտացի։ Աղբորիցը տեղեկություն ունես։ Լևին, կարաս ասես մեր հանդիպման մասին։ Ես թաքցնել ու վախնանել ոչինչ չունեմ։ Ես է չում եմ։ Ընդամենը խաղացել է հետդ։ Ինքը ուզում էր մեռներ։ Իսկ դու ընկել ես իր թակարդը։ Կարող ա։ Ես էլ եմ այդպես կարծում։ Վայ աղջիկ ջան, դու շատ համարձակ կարծիքներ ես այդտեղ։ Դու որպես որդի կորցրածայր։ Ոնց ես պատկերացնում։ Ես ոնց պիտի գնամ հորս դիմաց կանգնեմ ու նայեմ աչքերին ասելով, որ պալաչը տախուց սպանել ա։ Ինձ ծովը խաբար բերեց, հորդ էլ դու տար խաբարը։ Աչքի սխալվել եմ, Լև, հալիվը կապ չունի քեզ տունավորելու հետ։ Այդտենց վախացրել ա քեզ, հա՞։ Նա արժանի էր այդ ամեն ինչ։ Ուրեմն դու էլ ես արժանի այդ մահվան։ Սպանի, սպանի, եթե արժանի եմ մահվան, սպանի։ Առաջնորդները այսօր 9:45-ին Pan Armenian TV եթերում։